Դեսի հա բարև ձեզ։ Ուրեմն մենք այսօր խոսեցինք հողերի նպատակային նշանակությունը փոխելու մասին, որը չզեկուցվող է։ Սա մութ գործակ է։ Բացի կոռուպցիան դնենք այն կողմ, ի՞նչ է անում այս խնդիրը։ Ոչ մի բան տեղյակ չենք։ Քվեարկեցինք օրինակ Չարբախում 20 թե 30 հեկտար հողի, գյուղատնտեսության հողի մեջ թույլ տալ մի օքի երկուհականի տուն շինի, սարքի, բնակելի։ Հիմա, բացի որ կոռուպցիան գործակ կարող աստեղ առաջանա, այստեղ անարխիայի հարց է առաջանում։ Մյուս օր կարող մի օքի կա ասի 4 հարկանի տուն եմ ուզում սարքեմ, կարող որ մի օքի 20 հարկանի տուն եք ուզում սարքենք։ Մենք ստեղ ոնց ենք չզեկուցող հարցեր քննարկելու անընդհատ այսպես։ Դուք սովորական մինիմում ստանդարտներ չունեք այս քաղաքը ղեկավարելու համար, ստեղ որտեղ այդ գոտիավորումը, 30 հեկտար գյուղատնտեսության հողը ուզեք փոխեք, բերեք գոտիավորեք, որոշեք քանի հարգանի տուն եք այդտեղ թույլ տալու, ինչքան մանկապարտեզ կա այդտեղ, որ կարող այդքան բնակելի շենք համապատասխանի, կամ ճարապարներ, պարկինգներ, այդտեղ ոչ մի բան դուք հաշվի չեք առնում, ասում եք ընդհացարկարներն ասում, ի՞նչ ընդհացարկարներ, մենք ոչ մի բան չենք տեսել, եթե ունեք ճարտարապետներ, որ այս հարցով զբաղվում են, բարի եղեք, թող լայվ դնեն, վիդեո անեն, մենք էլ տեսնենք ինչ են քննարկում, բայց նախքան իրանք որևէ բան քննարկենք, մենք սա պիտի գոտիավորենք այդ 30 հեկտար տարածքը, որ նախորդ իմանանք, այդտեղ 2 թե 3 հարկանի տուներն են, թե 20 հարկանի տուներն են, այսպես գյուղավարի քաղաք չեք կարող ղեկավարել։ Վերջը գրում եք, ասում եք ավականին քվեարկես, ավականին ոչ մի բան չքվեարկես, մենք չգիտենք ինչի վրա քվեարկես, ձեր կոճակ սեղմողը չգիտեն ինչ են արել։ Հիմա ասենք մյուս հարցին, տրանսպորտը։ Ես էլի զարմանում եմ, պարոն Ավինյան, ես հասկանում դուք ամբիցիաներ ունեք, դուք ծախսերը, կասկածելի ծախսերը, կոռուպցիա գործակցները շատ ասել ինչ եք երեք, բայց գոնե մի քիչ ձեմ արեք, որ քաղաք եք ուզում ղեկավարել, գոնե մի քիչ առնվազն, ասում եք սաբսիդի չի պիտի լինի, դուք այդպեսի երկիր գիտեք, որ սաբսիդի չունի իր հանրային տրանսպորտի մեջ, մի հատ երկիր ինձ ասեք, որ սաբսիդի չունի իր հանրային տրանսպորտի մեջ, եւ պատճառը ո՞րն է, որ սաբսիդի ունե։ Պատճառ ի՞նչ է, երկու հիմնական պատճառ կա, առաջինը սաբսիդի է տալիս, որտեղ տրանսպորտը հանրայինը մաքուր օդ է ստեղծում, խցանումները պակասացնում է, ապահովությունը շատ ասում է, որ վթարներ չլինեն, մարդիկ չմեռնեն, ու վերջ-վերջով դի պետության վրա ավելի քիչ անցնում, քան այս սաբսիդի, որ տալիս է, դրա համար հյուշ երկրին է սաբսիդին անում։ Երկրորդ հիմնական պատճառը սաբսիդին անում, որտեղ բնականը բոլոր չեն կարող մեքենա ունենալ, երիտասարդները չեն կարող մեքենա քշեն, տարեստները չեն կարող մեքենա քշեն, իրաց պետությունը պարտավոր է սաբսիդիաների, որ հանրային տրանսպորտ օգտագործեն։ Մյուս խնդիրը, մենք մեր թիմով պրինցիպի համաձայն ենք եկել, որ 100 դրամը չի պիտի գերազանցի, եւ փաթեթները չի պիտի սահմանափակում ունենան։ Նոր ազատության ռադիոկայանը տպել է մի քանի քաղաքներ, էլի, այսինքն դուք նորեն էտի եկեք, հեծանիվ եք ուզում ստեղծեք։ Մի հատ քաղաք գիտեք, որ այդպես սահմանափակում փաթեթներ ունի, ստեղ թվարկեցին 8-9-10 քաղաքներ 6-7000, 12000 դրամը Մոսկվան, 6000 Վրաստանը, անսահմանափակում փաթեթներ են։ Որտե՞ղ է գալիս դու 11060 սահմանափակ տոմս օգտագործի, այսինքն դուք ընդհանրապես, դուք այս ԿՊ-ի ավականի անդամները, ընդհանրապես մեր քննարկում ունենում եք իրար հետ, թե մանկապարտեզի երեկին մենք գասեք կոճակ եք սեղմուստեք, մի հատ նստեք իրար հետ զեկուցեք, դուք մասնագետ չունեք, մասնագետ բերեք։ Պարոն Զարոբյան, կոռեկտ։ Երեկա որնա քաղաքի հարցեր կզում, լուծեք թե կոճակ սեղմեք, սեռաց իմանը չեք անում։ Պարոն Զարոբյան, մասնագետ բերեք քաղաքը։ Կոռեկտ, մասնագետ բերեք։ Կոռեկտ։ Երրորդը Զարոբյան, երեխաների տարեստերի հարցը պիտի լուծվի, իրան նույն չի պիտի վճարեն, ինչ մյուսները, բնականը տուրիստները պիտի ավելի վճարեն, եւ դուք պիտի մեխանիզմեր ստեղծեք, որ կրկնակի օգտագործում չլինի, տեխնիկական հարցը դուք պիտի կարող լուծեք, որ նույն քարտը նույն ժամանակ 2-3 անգամ չօգտագործեն։ Դուք, ես չեմ ակնկալում, որ ես հարցեր կարող լուծեք, որտեղ ոչ մասնագետ եք, ոչ էլ հասկանում եք։